եւ կանադայում գրանցվել է, հենց կանադայում 15 թվականին արգելվել է, հավաքվել է այդ տեղը, որովհետեւ այդ տեղը չօգտագործվի եւ չգիտես ինչի այդ տեղը հասել է Հայաստան։ Մեր հիմնական հարցը սա է։ Արգելվել է հենց տեղը, ներողություն, թե խաբականակը։ Ոչ, տեղը հավաքվել է Կանադայում, Կանադայում այդ տեղը հավաքվել է։ Ամբողջ խմբականակը։ Այո, այստեղ այս լինքերը ինչ որ ունենք, մենք այստեղ դրված այդ լինքերը ինֆորմացիա է։ Այսինքն վաճառքի ենթակա չէ։ Հավաքվել է, այո, օգտագործման ենթակա չի եղել, հավաքվել է դեռ 15 թվականին։ Ու դրանից հետո ինչի՞ց հետո մենք 2016-ի վերջին ձերքաբերել նախարարությունը։ Ես չգիտեմ դեռ երբ է վերվել, բայց մարտի 13-ից նույնիսկ 10-ից երևի արդեն դեղը բաշխվել է շահանում։ Իսկ որ կազմակերպությունը որքանով մեզ հասած ինֆորմացիան, որ Ապոտեքս ընկերությանը, հա, այստեղ դրված ինֆորմացիան Ապոտեքս ընկերությանը արգելվել է Հնդկաստանում այդ արտադրած տարածքը հակել։ Այսպես է գրված մեջը, որ 15 թվականը։ Եվ այստեղ եկել հասել է եւ մարդիկ բաշխվում է շահառուներին այստեղը։ Եվ հիմա անորակ դեղերի արդյունքը նաև վերջերս բոլոր երևի տեղյակ եք, որ սուիցիդի դեպքերը քանի գնում շատանում են։ Եվ դեկտեմբեր ամսվա այդ ցավալի դեպքը, որ եղավ, մեր հասարակական կազմակերպությունը, ասպիտակի դեպքը, մայրը, որ 2 անչակազի երեխաներին եւ զրկեց կյանքից, ինչպես նաև վերջում իրեն, մենք Հայաստանի Հանրապետության քրեական կոմիտեի ղեկավարի նախագահին նամակերեցինք պարոն Աբրահամ Հովսեփյանին եւ ստացանք պատասխանը Սպիտակի քրեական կոմիտեից եւ այդ պատասխանի մեջ գրված է որ ինչ է հիմնականում որ 14 թվականի փետրվարի 15-ին Մարինե Հովհաննիսյանը դեպրեսիվ համախտանիշ ախտորոշմամբ հաշվարվել է Սպիտակի բժշկական կենտրոն ՓԲ-ում, մինչև 15 թվականի օգոստոս ստացել է բժշկի կողմից նշանակված տրիպտազի տեսակի հոգեմետ դեղամիջոցը, իսկ հիշյալ ժամկետից հետո նրան հատկացվել են հակադեպրեսանտներ, նորազեպամ, կարբամազեպին և ֆեդիզմա տեսակի դեղահաբերը։ Նորու հոգենիականաբանական դիսպանսեր ընկերությունը ստացած գիտության համաձայն Մարինե Հովհաննիսյանը նշված դիսպանսերում հաշվառման մեջ չի գտնվել։ Եվ հետո այս տեղերը, որ մենք հետաքրքրվեցինք, սա մեր տեղական արտադրության տեղերն են եղել։ Ու այսպես շարունակ, որքանով մենք ինֆորմացված ենք, որ այդքան տեղը երբեք չի տանում արդեն դեպի անկում։ Դա շատ կարևոր փաստ է։ Եվ ինչի ոչ Իսկ մարտի 14-ին մենք ելանք նախարարի մոտ վերջապես մեզ բախ վիճակվեց այս տարվա մարտի 14-ին, պարոն Ալթունյանը մեզ ընդունեց վեց շահառուների եւ ինքը գտնում է, որ 56 միլիարդի մեջ ինքը չի կարող տեղավորվել 400 կամ 500 միլիարդ արժողությամբ ծրագրեր, բայց ինչու եթե անցյալ տարի եւ նախանցյալ տարի այս ծրագիրը կարող էր պետությունը իրականացներ, ինչի փակվեց, ինչն է պատճառը, հիմա ինչ անեն 300 հոգու շահառու։ Եվ իզուր չէր, որ պարոն նախարարն ասեց, այո, 300 հոգուց պիտի վերցնենք, տնտեսենք, որ 3000 հոգուն օգնենք։